Սիրելի ժողովուրդ, սկսեմ նրանից, որ երբ որ իշխանությունները տեղյակ են պահվել, որ մենք այսօր հանրահավաք ենք անցկացնելու, անմիջապես զեկուցել են նախագահական ապարատ և Սերժ Սարգսյանը նրանց իջացրել է հետևյալ կարգադրությունը, որ հանկարծ այնպես չլինի, ինչպես եղավ 2008 թվականի հանրահավաքը, հիշում եք մի բազմամարդ հանրահավաք։ Այսինքն այս անգամ այնպես պետք է անեք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը գա մենակ կանգնի հրապարակում։ Հիմա սա էլ ձեր պատասխանն է Սերժ Սարգսյանին։ Եթե Սերժ Սարգսյանը որևէ հանրահավաքի գնա ու ավտոբուսներով ուսուցիչներին, երեխաներին, բժիշկներին չտանի այդ հանրահավաքին, նա հաստատ ցանկացած հրապարակում մենակ կմնա։ Բայց ես մենակ ճիշտ բաներ եմ ասում, այլ ասում եմ ճիշտ է։ Հիմա ինչ ասեմ ճիշտ արնելու, իմացեք։ Սիրելի ժողովուրդ, հիմա մի բաներ կասեմ, դուք պիտի ասեք, որ ճիշտ է։ 1998 թվականին, երբ թեկնածուներն էին Կարեն Դեմիրճյանը և Ռոբերտ Քոչարյանը, դուք ո՞ւմ եք ընտրել։ Դեմիրճյանին, դուք եք ասում։ 2003 թվականին, երբ թեկնածուներն էին Ստեփան Դեմիրճյանը և էլի Ռոբերտ Քոչարյանը, դուք ո՞ւմ եք ընտրել։ Ուրեմն 2008 թվականին ես էի և Սերժ Սարգսյանը, դուք ո՞ւմ եք ընտրել։ Դե ուրեմն մայիսի 6-ին ո՞ւմ եք ընտրելու։ Դե վերջացավ, ես էլ ասելիք չունեմ։ Դուք իսկապես միշտ ընտրել եք այս թվարկածս մարդկանց, բայց Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը ձեզանից գողացել են ձեր ձայները։ Ձայները քիչ են, ձեր հացն են կտրել։ Ձեր երեխաների ապագան են ձեզանից գողացել։ Միլիարդավոր դոլարների հարստություններ են դիզել։ Սա ես չեմ ասում, Ռոբերտի և Սերժի հարստությունների մասին միլիարդավոր դոլարների գրեցին մոսկովյան թերթերը։ Ոչ միայն նրանցը, մեր ողջ բարձրագույն պետական պաշտոնյաների գողացածն ու թալանածը, տասնյակ հրապարակումներ եղան Մոսկվայում, այստեղ մի լրագրող հանկարծ մի բան գրի, որը մեկի մասին վարչապետի Ռոբերտ Քոչարյանի, անմիջապես այդ լրագրողին դատի են տալիս, այստեղ առյուծ են, հերոս են, որովհետև դատարաններ իրենց գրպանում են, դե տղա եք, տղամարդ եք, գնացեք Մոսկվայի դատարաններ, Մոսկվայում այդ մարդկանց այդ հրապարակողներին դատի տվեք, ինչու չեք անում, հիմա ազատ երկիր է, ցանկացած մարդ կարող է Մոսկվայի որևէ դատարանում հայցարուցել որևէ մեկի դեմ, դե գնացեք արեք, եթե չեք անում, ուրեմն դուք խոստովանում եք, որ գող եք, ավազակ եք, թալանչի եք, հիմա դուք ասեք, այս 14 տարիների ընթացքում 98 թվականից մինչև այսօր ձեր կյանքը լավացել է, թե վատացել է։ Վատացել է։ Ձեր ժողովուրդը ավելացել է, թե պակասել է։ Պակսել է։ Հարսանիքները շատացել են, թե թաղումներն են շատացել։ Թաղումները։ Ավելի շատ երեխա է ծնվել, թե։ Չէ, բայց ի՞նչ է մնում։ Բայց ով կպահի այսպիսի իշխանություն։ Լսեք, որևէ ուրիշ երկրում այս թվարկածներիցս մեկը աներ, մի բանը, որևէ նախագահ, որևէ կառավարություն, վաղուց տապալված, թռած, վերջացած պատմությունից ջնջված կլիներ, վաղուց։ Այս վերջին տտեսական ճգնաժամի ժամանակ Եվրոպայում 15 կառավարություն փոխվեց։ Ասին ախպեր ջան, մենք մինչև 2008 թվի ճգնաժամը լավ էինք ապրում, հիմա մեզ չի հետ աշխում, ով է մեղավոր, ճգնաժամն է մեղավոր, Ամերիկայի ֆինանսիստներն է մեղավոր, հիմա մենք սկսել ենք վատ ապրել, ուրեմն դուք թողեք գնացեք, թող ուրիշը գան, և հեռացրին իրենց կառավարություններից։ Հիմա 14 տարվա այս դժողքից հետո ես կզարմանամ, որ այս երկրում կգտնվի մեկը, որ իր կամքով կգնա ձայն կտա Սերժ Սարգսյանին ու նրա ղեկավարած հանրապետական կուսակցությանը։
Ով գնաց այդ բանը արեց, իմացեք, մեղքեք, մեղքեք, ձեր երեխաների ապագան եք տաղում, ձեր երեխաների ապագան եք կործանում. Լսեք, ես մարդիկ իրենց ոչ մի խոստում չեն կատարել, 4 տարի առաջվա, քիչ առաջ Բագրատյանն էլ ասեց, վարչապետը եւ նախագահը ինչ խոստումներ տվեցին, դրանցից ո՞րն են կատարել. Ասացին կրկնակի լավ եք ապրելու, կրկնակի վատ ապրեցիք. Կրկնակի վատ ապրեցիք. Ասացին թոշակները ավելացնելու ենք, մի քանի կոպեկ ավելացրին, բայց գները բարձրացին այնքան, որ այդ թոշակը ջուր ընկավ. Ձեր թոշակը, ձեր աշխատավարձը, ձեր որ ասում եմ մեր ողջ ժողովրդին, չի բավականացնում սնունդի, գազի, էլեկտրականության, ջրի ծախսերը. Անգամ սա չի փակում. Այսինքն հակնվելու, կոշիկ առնելու, երեխային ուսման տալու, մայրիկ ջան, գիտեք էստե բոլորն են, խնդրում եմ, ես շատ ճիշտ բաներ եք ասում, եթե ուզում եք ես ձեզ կտամ միկրոֆոնը, միկրոֆոնից ես ժողովրդին ինձ լավ ելույթ կունենաք, ես տեսնում եմ. Ուրեմն, ոչ միայն դուք, ես վստահ եմ էստեղ ցանկացած մեկը, եթե գա այս միկրոֆոնի մոտ, եւ գիտեմ ես հրապարակում վախեցած մարդ չկա, ինձնից ավելի խիստ կարող է խիստ բաներ ասել այս իշխանությունների մասին, որովհետև դուք այդ բանը ձեր վրա ամեն օր եք զգում, ձեր այստեղ չկա մարդ, որի ընտանիքի մի մասը Ռուսաստաններում չլինի, Խոպաններում չլինի, այդպիսի մարդ գոյություն չունի, բայց չեմ հասկանում, դուք այդ 78 թվականին Բայազետից, Ալաշկերտից գաղթեցիք այստեղ, որ հաստատվեցիք այս երկրում, որ հիմա էլի թողեք գնաք Բայազետ ու Ալաշկերտ, Պատրա համար մենք ես երկիրը ստեղծեցինք, մեր պապերով, ձեր պապերով, ինչ չարքաշություններ, ինչ տառապանքներ անցկացնելուց հետո, ծաղկուն, հրաշալի երկիր ստեղծելուց հետո, հասցնել ժողովրդին այն վիճակին, որ ինքը կամավոր թողնի գնա իր հայրենիքից, ինչ է լինելու, հա, դեռ թարմ են, գնում գալիս են, մի մասի ընտանիքի կեսն է այստեղ, մյուս մասի կես այնտեղ է, բայց մի սերունդ անցավ, վերջ, իմացեք, ոչ բարեկամությունը մնալու, ոչ լեզույը մնալու, այդ երեխեք այլևս հայրեն չեն խոսելու, մի ամբողջ ազգ են ոչնչացնում այս մարդիկ, թուրքերը մեզ քշեցին Արևմտյան Հայաստանից, կոտորեցին, հիմա սրանք են քշում, ի՞նչ տարբերություն դրանց միջև, ի՞նչ տարբերություն, Շառլ Ազնավուրը ի՞նչ ասեց, ասեց Հայաստանի իշխանությունները գողավազակ, մաֆիոզ, մենք այդ բառը դեռ չենք էլ օգտագործել, Շառլ Ազնավուրը մի բան էլ ավելացրեց, այս մաֆիան Հայաստանի ներսում ցեղասպանություն է իրականացնում, ցեղասպանություն, էլ ի՞նչ պիտի ասեմ ձեզ, էլ ի՞նչ պիտի ասեմ, լսեք, ընտրեք Սերժին կամ ես Հանրապետական կուսակցությանը, 5-10 տարի հետո, այսօր Հայաստանի բնակչությունը 2,400,000-ից ոչ ավել է, այդ իրենց թվերը բացարձակ սուտ է, 5-10 տարի հետո 1-1.5 միլիոն չի մնալու, 1-1.5 միլիոն, եվս մի 5-10 տարի վերջ, այս երկիրը վերջացավ, եւ նրանք այնքան, այնքան ասում են, ստոր են, որ դա ուզում են անել ձեր ձեռքով, ձեզ ընտրակաշարքներ բաժանելով, չգիտեմ, ահաբեկելով, խոստումներ տալով, հեքիաթներ պատմելով, նորից իշխանություն ձեռք բերեն, եւ վերջնականապես հիմնովին քանդեն այս երկիրը, լսեք, այդ մարդկանց մեջ այս երկրի նկատմամբ ցավ չկա, Ռոբերտ Քոչարյանի համար Աֆրիկայում առյուծի որս անելը ավելի մեծ հաճույք է, քան այս ժողովրդի մի լավ բան անելը, Սերժ Սարգսյանի համար ինչ-որ կազինոներում թղթախաղով միլիոններ տանուտ տալը ավելի մեծ հաճույք է, քան այս ժողովրդի համար մի հոգս քաշելը, իբր թե Ղարաբաղցի են եւ Ղարաբաղի ազատագրության համար պայքարեցին, նախ այդ բոլոր հաղթանակները Ղարաբաղյան պատերազմում եղել են իմ իշխանության եւ Հրանտ Բագրատյանի վարչապետության ժամանակ, մինչեւ 94 թվականը, 94 թվականից հետո այս իշխանությունները, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, մի թիզ հող չեն գրավել, մեկ թիզ հող չեն գրավել, հակառակը, այն մեր գրաված հողերի մի մասն էլ հետ են տվել, Նոյեմբերյանի շրջանում, Շամշադինի շրջանում, ադրբեջանցիները կամած-կամած իրենց դիրքերը առաջ են բերում եւ մերոնք հետ են քաշվում, հիմա ոսկե պարի ճանապարհը, Նոյեմբերյանի առաջ շատ բանուկ ճանապարհ, հիմա չի գործում, որովհետեւ արդեն վտանգի տակ է, ադրբեջանական դիրքերը այնքան են մոտեցել, այդ ճանապարհը այլևս չի գործում, հիմա մի շրջանցիկ ճանապարհ կառուցեցին, որ այդ վտանգից պրծնեն,
Եվ եթե Ղարաբաղի մասին մտածող էին, այդքան փող են թալանել, դուք չգիտեք ինչքան։ Դրանք տասնյակ միլիարդ դոլարներ են, հասկացեք։ Մեր Հայաստանի պետության արժեքը, այսինքն ամեն տարի արտադրած հարստությունների արժեքը ընդամենը 10 միլիարդ դոլար է։ Դա կոչվում են ներքին համախառն արդյունք, 10 միլիարդ դոլար։ Հիմա Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը միասին դրանից ավելի շատ փող ունեն։ Եվ միայն իրենք չեն, բոլոր նախարարները, վարչապետը, բոլոր մարզպետները, բանակի բոլոր գեներալները, պատգամավորների 90%-ը միլիոնատերեր են։ Իսկ չարքաշ, թշվառ մի ժողովուրդ։ Եվ որտեղից է այդ փողը։ Ձեր գրպանի, ձեր յուրաքանչյուրի գրպանից գողացած փողն է դա։ Միայն այդ փողը, եթե չգողացվի, հենց այսօր ձեր աշխատավարձերն էլ, թոշակներն էլ, նպաստներն էլ, 2-3 անգամ կարող են մեծանալ, 2-3 անգամ։ Դրա համար մի բան է պետք, քշել, վռնդել, ինչու եք դուք արտագաղթում, այնպես արեք, որ իրենք արտագաղթեն։ Դրա ճարը կա, մայիսի 6-ին ընտրում եք Հայազգային կոնգրեսին, նրա թեկնածուին, և նրանք թոնում գնում են, իմացեք մայիսի 7-ին Սերժ Սարգսյանը այլևս Հայաստանի Հանրապետության նախագահ չի լինի, և ոստիկանությունը, դատարանները այլևս սրանից հետո չեն ծառայի իշխանություններին, նրանք պետք է ծառայեն պետությանը, պետությունն ու իշխանությունը լրիվ տարբեր բաներ են, նրանք պետք է ծառայեն օրենքին, սահմանադրությանը, և այն ոստիկանությունը, որ այսօր ձեզ ահաբեկում է, նույն այդ մարդիկ, եթե նրանց վերևից չճնշեն, չհամայեն, կդառնան ձեր պաշտպանն ու ապավենը։ Ուրեմն, դուք ուրիշ ելք չունեք, եթե ուզում եք այս դժոխքից ազատվել և ձեր երեխաներին ավելի դաժան դժոխքի չմատնել, ոչ մի ձայն չեք տալու Սերժ Սարգսյանին և նրա ղեկավարած Հանրապետական կուսակցությանը և ընդհանրապես այս ավազակախմբին։ Եվ ձեր բոլոր ձայները տալու եք Հայազգային կոնգրեսին և նրա թեկնածուին, Սպարտակ Ջիվանյանին, շնորհակալություն։